Падам за сад гели баре камнеш, их нача начум хорхно на сувам вежюне, вай гаспаляна, ажбе ходокти антан. Сртаем вида буш, срти масна гет, вон начи, падам гаспаляна, амен анкам ес асмем сртаем вида буш, инч зумен, ухумен асмем сртаем вида буш, чили ду, лома срти вида буш. Երկուսն էլ ճիշտ է, եւ սրտային վիրաբույժ, եւ սրտի վիրաբույժ, կարդիո վիրաբույժ, էությունը նույնն է։ Դե լավ, հիմա լսեցիք արդեն մասնագետի պարզաբանումը, ինձանից էլ բան չուզում։ Մի քանի թեմա կա, հրատապ ուզում եմ իրար հետ ամփոփենք, ինձ ձեր կարծիքը շատ հետաքրքրում, մասնավորապես ասեմ, միանգամից թող մեզ լսողներն իմանան ինչի մասին է խոսքը գնում, գնալու Չինաստանի հասունացող դեֆոլտի մասին եմ ուզում խոսենք իր հետ, այս անցանկալի անձած պրակտիկան, որ Նիկոլ Փաշինյանը մտցրեց, հա, շատանական կալ, ուզում հասկանաք ես ինչը, եւ ամենակարևորը, այս վելույթական կենտրոնները աշխարհի մասշտաբով մանավանդ, որ խոսում են ուկրաինական թեմաներից, հա, հետևողականորեն չեն նկատում Թուրքիայի ռուսամետ դերը, հա, թաքնված երկրորդ Ռուսաստանի դերը այս հարցերում։ Այս երեք հարցերն անպայման ուզում եմ մեկ երեք անադառնանք, ընթացքում էլ ինչի մասին որ հասնենք, խոսենք։ Սկսենք ամեն առաջինը։ Չինաստանի ֆինանսական սպասվելիք դեֆոլտի մասին։ Դուք տեղեկացեք մասնամասների։ Այնքանով որքանով դրա մասին խոսում է պարոն Շվեցը իր վերլուծություններում, հղում անելով եւ չինական աղբյուրների եւ ամերիկյան վերլուծական աղբյուրների վրա, այո, այնտեղ լուրջ ճգնաժամ հասունանում շինարարական ոլորտին վերաբերող երկու խոշորագույն կորպորացիաներ, անունները հիմա չեմ կարող հիշել, ուրեմն լուրջ պակասորտներ ունեն ֆինանսական, այսպես ասած փուչիկա, որը շուտով պիտի պայթի, եւ դա արդեն անխուսափելիորեն կբերի ամբողջ երկրի տնտեսական ճգնաժամին, տնտեսական վատացմանը, որտեղ միայն այդ երկու կորպորացիաների կապիտալիզացիան, եթե չեմ սխալվում, 250 միլիարդ դոլարի մոտենում եւ այլն, 300 միլիարդ դոլար, այո։ Եվ դա արդեն այսպես ցեպնոյի ռեակցիա, որ ասում են, հա, կբերի շղթայական կապ, դոմինոյի էֆեկտ կառաջացնի, բերելով տնտեսական լուրջ խնդիրներ եւ տնտեսության ռեալ սեկտորի խնդիրներ։ Շատ լավ, ես հիմա ասեմ, այն ինչ որ ես եմ կարդացել ավելի մանրամասնորեն, քանի որ ես շատ հիմա ծերտորեն ուսումնասիրում եմ անշարժ գույքի շուկան, արդեն երկու տարի է այդ ոլորտի մասնագետ եմ համալատարտել, ես ասեմ ինչ է կատարվում Չինաստանում, ուրեմն այն ինչ որ կատարվեց Ռուսաստանում, այն ինչ որ կատարվեց Հայաստանում ժամանակին, ցույց է տալի, որ կոմունիստական էս համակարգը ինքը նույնն է բոլոր տեղը, նույնիսկ Չինաստանում, այո, այդքան խիստ է կոռուպցիաների պատճում են, ինչ է կատարվել, քանի որ մեծ աճ ա եղել real estate ոլորտում, անշարժ գույքի, մարդիկ իրենց կապիտալներ են դրել այդ ոլորտում, բնակարան են առել, դրել են կանխավճար, down payment, առել են բնակարանը, ու նույնիսկ այն ժամ այն աստիճանը ակտիվ եղել շուկան, որ առել են բնակարաններ, որոնք ընդհանրապես որոնց մասին հայտարարված ա եղել, բնակարան չկա, այո, կառուցելուց առաջ, այո, կառուցելուց առաջ վերցրել են այդ գումարները, այս ֆիրմաները, հա, չեն կառուցել այդ հողերը, արծ բնակարանները, գնել են պետությունից նոր հողեր, պետությունը առանց ստուգելու այդ ինչ փողեր են, վերցրել են նոր վարկեր, դրանել գումարներով առել են նոր հողեր, հա, այս նոր հողերի վրա բնակարանների շինարարության մասին հայտարարությունից հետո նորից վաճառվել է, առանց ստուգելու նոր էս բնակարանները, հա, այս փուչիկը ինքան է մեծ ասել, որ արդեն տարիներ է, տարուց ավել, այս մարդիկ, որոնք դրել են իրենց, ու ընթացքում վճարել են իրենց բաները, վարկերը, չեղած բնակարանի համար, հիմա պահանջում են ուրա մեր բնակարանը, ուրա մեր բնակարանը, հա, չկա այդ բնակարանները, եւ այդ ֆիրմաները պարզվում ոչ թե երկուսն են, պարոն Գասպարյան, ամբողջ ոլորտն է այդպես աշխատել, այսինքն այն որ խոշորագույն երկուսն են, մնացածը ավելի մանր, այո, այո, այդ խոշորագույնը սկսել է, այո, հիմա դա ֆինանսական պիրամիդա է, որը որ ճիշտ նույն կերպով եղավ, եթե հիշում եք
Ճգնաժամը 2008 թվականի Ամերիկայի մեջ մեկն ուրիշ ձև էր, այնտեղ չկար այդ բանը։ Ինքը ուրճացած գները եւ բանկային համակարգի տոկոսներն են ուրճացած, բայց բայց էլի անշարժ գույքի, այո։ Գույքը կար, բայց անշարժ գույքը կար։ Հիմա տեսեք ինչու՞ն է խնդիրը։ Մյուս կողմն է, որ Շվեցը չի անդրադառնում դրա։ Չգիտեմ ինչի չի անդրադառնում, դա հետո կորոշենք։ Ուրեմն պետությունը 89 թվականից այս կողմ չինական պետությունը չի տեսել բողոքի ակցիաներ, հա, այդ 10,000-ի գնդակալելուց հետո, Գարբաչովի այցից հետո առաջին անգամ չինական պետության մեջ սկսել են բողոքի ակցիաներ, բոյկոտներ, ընդհանրապես անմեղ բոյկոտներ, այս մորգեջը վճարելու դիմաց։ Ու կոմունիստական կուսակցությունը սրան նայում է որպես քաղաքական ակցիա։ Հիմա ստեղ է կաշմարը։ Հանգուցալուծումը կամ հերթական 10,000, 20,000 բաժնետային պետք է գնդակահարեն Ոսավերանը։ Հա։ Կամ այդ 300 միլիարդ փուչիկը պետք է կոմպենսացնեն։ Ես չգիտեմ ո՞նց են դա անելու։ Ա բայց այն ոչ սա մեծ ֆինանսական, քաղաքական ճգնաժամի է բերելու Չինաստանում, ես ստեղ կա։ Այսինքն հանգուցալուծումը ունենալու։ Կամ պետք է փոխածեն, կամ բողոքի ալիքը ճնշեն։ Սա է ասում CNN-ի մեկնաբանը, real estate-ի մասնագետ եւ քաղաքական վերլուծաբան, նա պետության ռեակցիան տեսեք։ Պետությունը չի ասում, հանցագործությունն է եղել, ասում է ձեր բողոքը քաղաքականն է։ Ասում մի քաղաքական է։ Դա բռնապետական պետություններին բնորոշ վարքագիծ է, երբ որ ցանկացած բողոքի ակցիա մեկնաբանում են որպես քաղաքական հաստար դրդապատճառ ունեցող բողոք եւ այլ եւ այլը։ Գիտեք, մեր շատ ու շատ հայրենակիցներ ցավոք սրտի պետության մասին դատում են քարտեզի վրա նայելով, նրա տարածքի մակերեսի մեծության չափը նայելով։ Այսինքն, եթե Ռուսաստանը տարածքով մեծ է, ուրեմն հզոր է, եթե Չինաստանը տարածքով մեծ է, ուրեմն հզոր է։ Իրականում պատկերը լրիվ այլ է եւ Ռուսաստանի համեմատ հարյուրապատիկ անգամ ավելի փոքր պետություններ, ինչպես օրինակ Գերմանիան, Ճապոնիան, շատ ավելի Իսրայելը, Իսրայելը եւ այլն, շատ կարող ենք թվել նման պետություններ, Ֆինլանդիան, Սինգապուրը, Հարավային Կորեան, իրենց տնտեսական պոտենցիալով, իրենց կյանքի կենսամակարդակով, ինչու՞ չէ նաեւ զինված ուժերով, շատ ավելի հզոր են, քան մեծ Ռուսաստանը։ Նույնը կարող ենք ասել նաև Չինաստանի մասին։ Չինաստանի տնտեսությունը գեր գնահատված է, եւ այո, Չինաստանը ոսկե դար է ունեցել այս մի քանի 2-3 տասնամյակ, երբ որ այնտեղ երկրի տնտեսական աճեր, չինական հրաշք եւ այլն, բայց ամեն ինչ ունի իր սկիզբը եւ իր վերջը։ Ես կարծում եմ, որ Չինաստանը լուրջ տրանսֆորմացիայի առջև է կանգնած, ասեմ, որ նոյեմբերին 20-րդ համագումարն է լինելու կոմունիստական կուսակցության, եւ շատ լուրջ նրանք պատրաստում են դրան, արդեն խոսակցություններ կան, որ չինական կոնկուրսի մեջ լուրջ հոսանքներ կան Սի Ձինպինին դեմ, եւ ամենայն հավանականությամբ Սի Ձինպինին չի կարող, չի հաջողվի պահպանել իշխանությունը, այսինքն կոմունիստական կուսակցության մեջ ռեֆորմներ են հասունացել։ Ես Չինաստանի այժմյան վիճակը նմանեցնում եմ Գորբաչովյան խորհրդային միության վիճակի հետ, եւ մի պերեստրոյկա էլ ընդեղ է լինելու, իսկ դա ինչ հետևանքներ կարող է ունենալ, միայն Աստված գիտի։ Երբ որ մենք ասում ենք, որ մենք դարակազմիկ ժամանակներում ենք ապրում, որ աշխարհը փոխվում է, գլոբալ փոփոխություններ են, նոր աշխարհակարգ է ստեղծվում եւ այլն, մեր շատ հայրենակիցներ ասում են, այդ խոսում են էլի, ինչա, ոչ մի բան չի փոխվում Ռուսաստանը։ Ընդ որում գլխապտույտ արագությամբ, ընդ որում գլխապտույտ արագությամբ, այո, այն ինչ որ առաջ տարիների ընթացքում է տեղի ունենում, հիմա շապատների ամիսների, բայց մեր հայրենակիցները ցավոք սրտի մնացել են 80-ականների մակարդակին, Ռուսաստանը հզոր է, Ռուսաստանի դեմ խաղ չկա, Պուտինը տղա է, Պուտինը հզոր է, Չինաստանը հզոր է, հեսա էս կանի, հեսա այն կանի, դա լավ չի, որովհետև մենք ցավոք սրտի կարծես անպատրաստի ենք մոտենում
այդ կարևոր փոփոխություններին, այն դեպքում, երբ որ այդ փոփոխությունների ժամանակ մենք որպես ազգ պետություն պիտի կարողանանք ճիշտ դիրքավորվել։ Ես հույս ունեմ, որ ժողովրդային գիտակից հատվածը, որը այս գիտակցությունը ունի, այս ամենը հասկանում է, գոնե այդ հատվածը իր խոսքը կասի եւ մնացած զանգվածը կփրկի իր ճիշտ դիրքավորմամբ։ Այն ինչ որ մենք կոչում ենք X պահին։ Տեսեք, ես ինչ եմ կարևորում այս թեման, Չինաստանի տնտեսական դեֆոլտի կամ քաղաքական ճգնաժամի, որովհետև այն ծրագիրը, որ հիմա մեզ պարտադրում են, այդ արևելք արևմուտք, հա, դրա հիմնական ֆինանսական ծանրությունը ես վստահ եմ, որ ընկած է Չինաստանի վրա, որտեղ Ռուսաստանը ֆինանսներ չունի, նախ պետք էր ապահովել ինքը այս FSB-ով իր միջանցքը, որից պետք է շահառու լինել նաև Չինաստանը, հա, իր ծրագրերի համար, ասել ես այս ծրագիրներն եմ դուալի ֆինանսավորի։ Հիմա այդ մեծ կասկածային կետ FSB-ով իր միջանցքը կապողովի թե չէ, բայց դա ամենակարևորն է գոլում, արդեն ֆինանսական հենքը։ Այսինքն ամբողջ ծրագիրը, որ հակադրվում է հյուսիսարաս ծրագրին, հա, որը մեզ էլ պետք։ Ֆինանսական հենքը, ֆինանսական եւ քաղաքական։ Շատ մեծ կասկածակը այդ ընդհանրապես դա գոյությունը։ Ինչ մենք չգիտենք այդ ռեֆորմների արդյունքում ի՞նչ Չինաստանը լինելու, բայց որ դա լինելու է հաստատ։ Նույնիսկ եմ ասում, CDMP-ն հիմա երկու ինքը չընտրեց ֆինանսական կարգավորման ճանապարհը, ինքը ընտրեց քաղաքականը։ Հայտարարեց, որ այս բանը ձեր բողոքը քաղաքականն է։ Այսինքն, հետևություն, կամ գնդակահարվելու է հերթական մի քանի միլիոն մարդը, կամ մի քանի հազար մարդ, ես չգիտեմ ոնց կլինի դա, բայց առաջ է, որ ֆինանսական չես լուծում քաղաքական, դա լուրիշ ճգնաժամ է բերելու իր հետ։ Այդ մարդը, եթե դու իրան գնդակահարում ես, մի քիչ վարկերը չի մուծելու։ Ոչ մի վարկերը չի մուծելու, մնացած էլ բնակարան չեն առնելու, այսինքն փուչիկը սենս էնս պայթելու է։ Ինքը քաղաքական լուծում չի տալու, ֆինանսականն էլ հետնա տալու, տալակելու։ Այսինքն այս արևելք արևմուտք ճանապարհը, որը Ռուսաստանի երազանքն էր, որ պետք է իր կոնտրոլի տակ պահեր տարածաշրջանի միջից, ինքը դառնում է ուղղակի փուչիկ։ Բավական թուլանում է հյուսիսարաս ճանապարհը։ Ես սանով եմ կարևոր, դուք նույնպես այսպես եք նայում այս հարցին։ Այո, ես ասում եմ, որ հիմա դե նախ ԱՄՆ-ն արդեն հրճակել է, որ եկող 1-2 տասնամյակները նշանավորվելու են ԱՄՆ Չինաստան դիմակայությամբ, իսկ ավելի լայն պատկերացմամբ ժողովրդավարություն ավտոկրատիա դիմակայությամբ։ Ավտոկրատիա, ավտորիտար համակարգ ասելով, նկատի ունենք իհարկե առաջի հերթին այնպիսի ավտորիտար ռեժիմներ, ինչպիսին չինականն է, ռուսականը, եւ դրան սատելիտները Հյուսիսային Կորեայից մինչեւ Սիրիա, Վենեսուելա, Կուբա եւ Իրան, Թուրքիա եւ Իրան։ Այո, այո, Թուրքիայի մասին առանձին արժի խոսել, որտեվ ուղիղ կերպով առնչվում է հայկական խնդրին եւ հայկական շահերին եւ պրոբլեմներին, բայց ավտորիտար հիմնական ռեժիմները չինական եւ ռուսական են, երբ որ դրանք փլուզվեն, դոմինոյի էֆեկտի պես կփլուզվեն մնացած բոլորը Թուրքիան ներառյալ։ Եվ ԱՄՆ-ն շատ լուրջ է տրամադրված, որովհետև այդ դիմակայության արդյունքում որոշվելու է երկիր մոլորակի քաղաքական ապագան եւ նոր աշխարհակարգի ապագան, այսինքն ԱՄՆ-ն եւ դեմոկրատական ճամբարի երկրները պարզապես իրավունք չունեն պարտվել, որովհետև պարտությունը կնշանակի տոտալիտարիզմի հաղթանակը ամբողջ աշխարհում։ Եվ կարծես մենք արդեն ԱՄՆ-ի լուրջ դրամադրությունից բխող լուրջ քայլեր արդեն տեսնում ենք այդ ուղությամբ։ Ես կարծում եմ, որ արագ է լինելու ամեն ինչ, սա չի տևելու տարիներ կամ ինչ որ տասնամյակ եւ այլն, շատերը ասում են, որ սա երկար կտևի եւ այլն, գիտեք, մենք գոնե մեր սերունդը 80-ականերին այնպիսի բաներ ա տեսել, սրընթաց զարգացումներ, որ հիմա մենք պետք է չբացառենք եւ չզարմանանք, որ նման բաներ կամ այլ ավելի վատ բաներ կրկնվեն։ Օգոստոս ամիսը փոթորկալից կլինի, իսկ աշունը թեժ կլինի ամբողջ աշխարհում եւ մեր տարածաշրջանում եւս։ Մենք արդեն այսօր օգոստոսի առաջի օրն է, այնպես որ սպասենք
թեժ օգոստոսին եւ դրանից հետո թեժ աշնանը, քաղաքական աշնանը։ Ես ուզում եմ օգոստոսի 1-ի առումով շնորհավորեմ մանավանդ կարթացի ամերիկյան կայքերից մեկում, որ Խերսոնում ուկրաինացիները 25,000 ռուսական դիվիզիա չգիտեմ զորքեն վերսաշրջափակման մեջ, այլ չեմ ասում, որ երեք կարողացել են ռմբակոծել շտաբերից մեկը հենց Խերսոնում, որը իրանց համար էլ անակնկալ թե ոչ կարող են։ Իմիջայլոց ասեմ, որ 25,000 ինքը ի սկզբանե Խերսոնի, այսինքն այն հատվածը, որը Դնեպր գետի աչափին է գտնվում, կներեք, այնտեղ եղել է ընդամենը 15,000 զորք։ Եվ ռուսների պնդաճակատության շնորհիվ նրանք այս վերջի մի քանի օրերի կամ 1-2 շաբաթների ընթացքում այդ զորքը ավելացրել են, համալրել են, հասցնելով 20 մոտապես 22-25,000-ի, որովհետև մտադիր են ամեն գնով պահել Խերսոնի մարզի այդ հատվածը, որովհետև Խերսոնի այդ հատվածի անկումը եւ Խերսոնի մարզկենտրոնի անկումը լուրջ ռազմաքաղաքական եւ քաղաքական իմիջային պարտություն կլինի Պուտինյան ռեժիմին։ Պարոն Գասպարյան, տեսեք, Խերսոնը կներես Վարդան ջան, Խերսոնը փաստորեն այս 5 ամիսների ընթացքում միակ մարզկենտրոնն է, որը ռուսներին հաջողվել է գրավել։ Միակ, ուրիշ մարզկենտրոն չեն գրավել, Խարկով, Սումի, Կիև եւ այլն, մայրաքաղաքը մանավաճ։ Այսինքն եւ այն էլ Խերսոնը նրանք ոչ թե գրավել են ռազմական գործողությունների հետևանքով, այլ Խերսոնը դավաճանության հետևանքով դավադրաբար հանձնվել է։ Եվ հիմա, եթե դուք հետևում եք նույն շվեցի ելույթներին, ինքը մեղադրում է Զելենսկու շրջապատում եղած գործակալներին, այդ թվում նաև Անդրեյ Երմակին, առաջի հերթին, այո, որը որ մեղավորա նաև Խերսոնը հանձնելու մեջ, շատ ու շատ այլ բաների մեջ, զենքի վաճառք Սև շուկայում, այն զենքի, որը գալիս է ուկրաինական բանակին օգնելու համար, եւ այդ Երմակի կապակցությամբ կոնգրեսական Վիկտորիա Սպարցը նամակով դիմել է Բայդենին, այսինքն այն նույն դավաճանությունը, որը ՖՍՊ-ի գործակալների շնորհիվ կատարվել է Ուկրաինայում, նույնը եղել էր եւ Արցախյան պատերազմի ժամանակ, երբ որ հանձնել Շուշին եւ Հադրութը, այնպես որ սա հիբրիդային պատերազմ է, որը Ռուսաստանը վարում է հետխորհրդային տարածքի ամբողջ երկրներում, եւ հիբրիդային պատերազմի ձևերից մեկը հենց ներդրված գործակալների շնորհիվ հասնել դավաճանությունների եւ տարածքների հանձմանը։ Տեսեք, պարոն Գասպարյան, 3 մեծ իվենթ կա սեպտեմբերից մինչեւ դեկտեմբեր։ Առաջինը պլանավորված սեպտեմբերի 11-ին այդ քվեարկությունը, որ Պուտինն ուզում է անպայման ինչ-որ մի բան անի իր օկուպացիան օրինականացնելու համար։ Հետո մենք գալիս ենք Չինաստանում նոր ղեկավարության ընտրությանը, Սի Ցզինպինը վաղուց արդեն ինքը ձայներակորցրել եւ COVID-ի պատճառով, այս տնտեսական ճգնաժամի պատճառով հիմա այս real estate-ի փուչիկը պայթելը եւ դա քաղաքականացնելը, կարծում եմ ինք իր բան դատապարտը մահապատիժը ստորագրեց անով, էլի, ոնց պետք է գավ։ Այդ կներեք ուսենի առաջ։ Եվ ամենակարևորը մյուս մեծ իվենտը, որ գալիս է, կարծեմ դեկտեմբերին ալ լինելու Թուրքիայում ընդդությունները։ Հա, մեկ այնտեղ էլ Չէ, մայիսի։ Մյուս տարի մայիսին ալ լինելու։ 23 թվականի մայիսին, հա, ինքը կարծեմ հուլիսին պետք է լիներ, ինքը առաջ վերեց մայիսին։ Բայց ես կարծում եմ, որ Էրդողանին մինչև եկող տարվա մայիս շատ ու շատ սյուրպրիզներ են սպասում, անակնկալներ են սպասում։ Դե գործը կարող է նույնիսկ ընտրությունների չհասնի։ Չհասնի։ Հիմա ես դա եմ ուզում ասեմ, տեսեք, այս տարածաշրջանի մեծագույն այս խնդիրները, այս չարիքի մասերը Թուրքիա, Ռուսաստան եւ դրանց հովանավոր թիկունքից, հա, այդ ֆինանսական հովանավոր Չինաստանը անցնելու են մեծորտությունների միջով Ռուսաստանի պատագայում արդեն են։ Մենք անխատեսել ենք, ինչա լինելու, ու տենց է լինելու, հա, այդտեղ Չինաստանում իրանք իրանց ճակատագիրը որոշեցին այս քանի օրվա մեջ արդեն, որ ինչ պետք է լինի։ Ի վերջո հասկանանք, էլի, որ կոմունիստական համակարգը չի կարող արդյունավետ լինել։ Ինչքան պնդաճակատ մարդ պետք է լինի, ու ինչքան, չգիտեմ,
Մարս Մասկվիչ 412-ի կարոպկայի որակի ուղեղ ունեցող, որ հույս ունենա, որ կոմունիստական կոռուպցիոն համակարգը Չինաստան կլինի, Ռուսաստան կլինի, ինդը Հյուսեն Կորեա կլինի, թե Վենեսուելա կլինի, որ դա կարող է արդյունավետ աշխատի եւ հակադրվի արևմտյան Վարդան ջան, եկեք տարբերենք երկու բան։ Կան մարդիկ, ովքեր ստապ դատողություն ունեն, դրամաբանում են եւ մտածում են երկրի մասին, ժողովրդի մասին, ապագայի մասին։ Կան մարդիկ, ովքեր մտածում են սեփական գրպանի մասին, սեփական ունեցվածքի լափելու, գրփելու մասին։ Եվ այդ մարդկանց համար կոմունիստական, բռնապետական, ավտորիտար համակարգը իդեալական համակարգա, որտեղ որ նրանք կարող են այդ ամենին հասնել։ Եվ հասնում են։ Պուտինը իր ստեղծած բռնապետական մարդատիած քրեաօլիգարխիկ համակարգի շնորհիվ այսօր աշխարհի ամենահարուստ մարդ է։ Հետխորթային տարածքի երկրներում Պուտինյան Ռուսաստանի կողմից բուծված ավտորիտար ռեժիմների պարագլուխները եւ նրանց սպասավորները այսօր դոլարային միլիոնատերներ են, հասկանում եք, եւ նրանք թքած ունեն, թե ավտորիտար համակարգը ապագա ունի, թե չէ, ավտորիտար համակարգի օրոք հասարակ ժողովրդը ոնց է ապրում, ոնց չի ապրում։ Նրանք մտածում են իրենց միլիոնների մասին, իրենց սիթիների մասին եւ այլն, եւ դրանից ելնելով արդարացնում են այդ համակարգը, ասում են, որ այլ ընտրանք չկա եւ այլն։ Նրանց կողմից ֆինանսավորող ԶԼՄ-ները, պրոպագանդիստները, այսպես կոչված արևմտամետ կամ ազգային պիտակ իրենց վրա կպցրած քաղաքական գործիչները, տարբեր տեսակի, հա, սոցիոլոգներ, եվրոպական իրանց ներկայացնող գործիչներ, անունները չտանք, հանգարց կլսեն, կնեղանան, իրանք այս ռեժիմի շահառուներն են։ Իրանք, նրանց մի մասը արդարացնում է Պուտինյան Ռուսաստանը, որովհետև ուղիղ այդ Պուտինյան Ռուսաստանի հովարավորության տակ է գտնվում, եւ Պուտինյան Ռուսաստանն է, որ իրենց դաբրոն է տալի իրենց այստեղի թալանի եւ գողությունների։ Մյուս մասը արդարացնում է Փաշինյանին, որովհետև այդ մասն էլ արդեն Փաշինյանի ռեժիմի շահառուն է հանդիսանում եւ հասցրել են դառնալ Փաշինյանի այսպես սպասավորները, ընդամենը 1-2 անգամ Փաշինյանի ձեռքը պին սեղմելով եւ քաղաքական եւ ֆինանսական դիվիդենդներ ստանալով։ Այնպես որ եկեք այդ տարբերենք ստապ գնահատող մարդկանց եւ այն մարդկանց, ովքես թոզ են փչում ժողովրդի աչքերին։ Շատ ոչ։ Շատ լավ։ Չէ, խնդրի չկա։ Մենք բայց դրա կողքին ունենք նաեւ այդ ամեն ինչին հավատացող միանի ժողովուրդ, որ միչեւ այսօր վստահ են, որ Մասկվիչ 412-ը Տեսլայից լավն է։ Հա, ասենքն դու պատկերացեք ինչ-ինչի հետ ենք հավատում, ինքը հավատում է դեռ, որ Մասկվիչ 412-ը ավելի լավ է, քան Տեսլա։ Դանից ավելի պատկերավոր երևի դժվար է, չէ՞։ Տեսեք, այս երեք իմպերիաները Չալիքի այս տարածքում, իդակ մեծ փորձության շեմին են կանգնած։ Ահա, մեծ փորձության շեմին են կանգնած։ Արանքում էլ մենք ենք։ Արանքում էլ մենք ենք։ Դա ասել ենց է դաշտավորը, ենց է դասավորը, հենց հիմա երեքն էլ կոլապսի մեջ են կանգնած։ Ուրիշ սկիզբն է, մի բան պետք է անեն իրանց համար, ու ինչքան անում են, այն թակարդ ընկած մարդունուման, ինչքան կալագա շարժում, այնքան դա կծիկն ավելի է պատածում, չէ, շուրջը։ Նախ իրանք կանցնել փորձությունների մեջով, թե չէ, երկրորդն էլ, բա մենք ինչ անենք այդ ընթացքում։ Վարդան ջան, ես եղել եմ կամ եւ մնալու եմ միշտ լավատես, եւ իմ լավատեսությունը մի քանի պատճառ ունի, նախ որովհետեւ ես վերլուծելով զարգացումները տեսնում եմ առիթ լինելու լավատես, եւ երկրորդը, եթե լավատես չլինես, ուրեմն ապրելը իմաստ չունի։ Բայց խոշոր հաշվով իրոք պատճառներ ունենք, լուրջ պատճառներ ունենք լավատես լինելու, եթե մենք մեզ ճիշտ պահենք։ Հիմա Ռուսաստանը եւ Թուրքիան
Ես այս վերջերս լրագիր կայքում մի հոդված գրեցի ռուս-թուրքական դաշինքի դաշինքը եւ նրա երկարակեցության գաղտնիքն ու բանալին։ Ուրեմն ռուս-թուրքական դաշինքը ձևավորվեց շատերի համար զարմանալի կթվա 300 տարի առաջ դեռևս, երբ Պետրոս առաջինը հայերին խոստանալով օժանդակություն, օգնություն ապստամբելու դեպքում, հետո խափեց, քցեց հայերին, զորթի լեզվով ասած, եւ 1724 թվականին Օսմանյան կայսրության սուլթանի հետ պայմանագիր, Կոստամպոլիսի պայմանագիրը ստորագրեց, որով արևմտյան Հայաստանը ճանաչեց Օսմանյան կայսրության անկախելի մասը։ Եվ դրանից սկսեց ռուս-թուրքական եղբայրությունը, դարավոր եղբայրությունն ու բարեկամությունը, նույն բանը հետո արեց Լենինը բանի ժամանակ, այդ 1918 թվականի ժամանակ, երբ հեղափոխությունից հետո Ռուսաստանը դուս եկավ առաջի համաշխարհային պատերազմից հետո եւ կնքվեց Բրեստ-Լիտովսկի պայմանագիրը, հետո եղավ Մոսկովյան պայմանագիրը եւ այլն եւ այլն եւ այլն։ Այսինքն Ռուսաստանը եւ Թուրքիան, եթե պատկերավոր ասենք, պատկերացրեք երկու փայտ եք այսպես դնում իրար վրա հենված։ Հենված։ Իրար վրա հենված, երկուսը միասին իրար հակակշռում են եւ այդ կոնստրուկցիան աշխատում է։ Մի փայտը հանում եք, մյուսն է անգնում, այն մյուսն եք հանում, այս մեկն է անգնում։ Եվ ինքը Թուրքիան իր գոյությամբ, իր ներկա սահմաններով պարտական է Ռուսաստանին, որտեղ քեմալական ռեժիմը կարողացավ Լենինին, այո, կարողացավ տապալել Սևրի դաշնակի բանը, պայմանագիրը, եւ ռուսական զենքի շնորհիվ կարողացավ գոյատևել։ Նույնը կարող ենք ասել Ադրբեջանին, որը պարտական է Ռուսաստանին, որտեղ ռուսներն են, բոլշևիկները եւ թուրքերը ստեղծեցին այդ արեստական պետությունը։ Եվ հակառակը, Էրդողանը իր ներկայությամբ իր ռեժիմը պարտական է Պուտինին, որովհետեւ 2016 թվականի հեղաշրջման ժամանակ հենց Պուտինն էր ռուսական հետախուզություններ, որը որ Էրդողանին հայտնեց այդ լուրը, եւ հետո ինքը Էրդողանը ասեց, որ եթե ինձ 15 րոպե ուշ ասեին, ես կմահանայի, իմ դղյակը կգրավեին ապստամբները, եւ Էրդողանը կարողացավ փախչել։ Էնպես որ այո, նրանք լինում են պահեր, երբ նրանց հարաբերությունները սարվում են, թուրքերը ռուսա դեսպան են սպանում, օթանավ են խոցում, բայց խոշոր հաշվով ռուս-թուրքական եղբայրությունը խոր արմատներ ունի, եւ գոնե մեր տարածաշրջանում այդ երկու երկրների շահերը սերտ համընկնում են։ Հիմա այստեղից է գալիս Թուրքիայի ներկա պրոռուսական կեցվածքը։ Նախ այո, Թուրքիան թեև բայրակտարներ վաճառեց Ուկրաինային, բայց վաճառեց, չնվիրեց, չտվեց, վաճառեց, բիզնես արեց, գումարը վերցեց բայրակտարը, բայց ագրեսիան ռուսական չդատապարտեց, սանկցիաներին չմիացավ, Ստամբուլում հովանավորում էր, հիշում եք, մի քանի ամիս առաջ Ալարջի փուլը բանակցությունների, երբ որ փորձում էին ուկրաինացիներին խայտառակ զինադադար պարտադրել, ինչպես դա աջողվեց Արցախյան պատերազմի ժամանակ նոյեմբերի 9-ին, հիմա նորից նույն թուրքերի միջնորդությամբ ցորենի բանակցությունների շղարշի տակ փորձում են նույն Խերսոնում զինադադար պարտադրել ուկրաինացիներին, որովհետև վախենում են Խերսոնի հակահարձակումից եւ այլն։ Արևմուտքը այդ ամեն ինչ տեսնում է, արևմուտքը միամիտ չի, հիմար չի, պարզապես արևմուտք ամեն ինչ իր հերթով։ Սկզբում պիտի տապալվի Պուտինը, հետո նոր Էրդողանը եւ վերջում մեր մեծ չինացի եղբայրը։ Ես կարծում եմ, որ արևմուտքը եւ ԱՄՆ-ն շատ խելոք, կամաց-կամաց ամպեր է կուտակում եւ Պուտինյան եւ Էրդողանյան ռեժիմի գլխի։ Բավական է ասել, սա էլ ասեմ ու վերջացեմ։ Բավական է ասել, որ Թուրքիայում հիմա կա 80% հասնող ինֆլյացիա։ Գնաճ, ես ինքս սրտի վիրաբույժ ընկեր ունեմ Ստամբուլում, ինքը թուրք ազգանուն ունի, բայց արմատներով հայ է, մայրն էլ հույն է, եւ ինքը պատմում է, որ այնտեղ օր-օրի վիճակը վատանում է։ Դրան եթե գումարենք օր-օրի լարվող թուրք-հունական հարաբերությունները, ընդհանուր միջև ռազմական բախման հավանականությամբ,
թուրք սիրիական, թուրք իրաքյան, քրդերի եւ այլն։ Եվ բառացիորեն մի քանի օր առաջ հայտնի դարձավ, որ Ջո Բայդենը հատուկ պատվիրակ է ընտրել, նշանակել հայոց ցեղասպանության ռեպարացիաների հարցով։ Գեն ասամբլեայի, ՄԱԿ-ի գեն ասամբլեայի տնօրենը եկել էր Հայաստան, այցելել էր Ծիծեռնակաբեր, 2 տարի շարունակ արդեն Ջո Բայդենը արտաբերում է ցեղասպանություն բառը, ոչ թե որտեվ մեզ շատ է սիրում կամ մեր աչքերը սիրուն են, մեր աչքերը իրոք սիրուն են, բայց ինքը դա անում է իրենց առաջերտին, իրենց շահերի համար։ Մենք բազմիցս ասել ենք, որ քրդական, հունական հարցի հետ մեկտեղ եւ միգուցե առաջի հերթին հենց հայկական հարցն է այն հզոր լծակը, որով ԱՄՆ-ն վաղը մյուս օրը մասնատելու է Թուրքիան։ Պետք է կատարյալ տհաս լինել, որ այս ամեն ինչը չհասկանալ, եւ պետք է անհայրենիք դավաճան լինել, որ չփորձել այս պատմական ժամանակաշրջանում օգուտներ քաղել սեփական երկրի ժողովրդի համար։ Ազգային ժողովրդավարական բևեռը ամեն ինչ անելու է, որ առաջին իսկ հարմար պահին տեղի ունենա այն, ինչ տեղի կունենա, եւ մենք իշխանության բերենք այն կառավարությունը, որը ժամանակի փոփոխություններին համընթաց ճիշտ արտաքին քաղաքականություն վարելու շնորհիվ ոչ միայն ետ կբերի կորցված տարածքները, այլև կլուծի Արցախի հարցը վերջնականապես եւ հայկական հարցը։ Էլի շատ ասացի։ Չէ, անգասպենը, տեսեք, դուք ասում եք ադեմուսը շատ լավ տենում, ա Թուրքիան ինչով է զբաղված, հա, բայց ես պետք է անկեղծ ու ասեմ, որ մեկ ամիս ավելը ես ռուսալեսի ոչ մի մեկնաբանի չեմ լսում մասնավորապես Ուկրաինայի հարցում։ Մի պաս պատճառով։ Ես հստակ տեսնում եմ, որ իրենք հետևողականորեն խուսափում են, այսինքն դու հասկանում ես, որ մարդու ինտելեկտը հերիքելու է հաստատ ես ամեն ինչը տեսնելով, բայց մարդը այդ մասին չի խոսում ու չի արձանագրում, օրինակ պայմանագրից հետո ռմբակոծումը, այդ ծորենի Օդեսայի ռմբակոծումը, հա, Թուրքիան ոնց կանխեց առաջի փուլը ծորենի հանձնման, եւ ընդհանրապես Թուրքիայի դեր էս ամեն ինչում, այն ինչ սակսիաները։ Ես ու տեսնում իրանք հետևողականորեն բոլոր անխտիրներում, ես վաղուց արդեն ռուսական այդ մեկտաբանությունը, եւ ոչ շվեցի, ոչ պյանկոսու, ոչ մեկին բաղուց չեմ լսում։ Դուք ունեք բացատրություն, ինչու են բոլորը լռում այդ մասին։ Ինչու է դա պրոթուրքական, բառացի պրոթուրքական, գոնե Թուրքիայի նեյտրալ պահելուց, Թուրքիան անուն չեն տալի։ Այն Նիկոլը ոչ գողում է, դա Ռուսաստանի անուն չտակի։ Հրապարակում հիշում եք, այդ շիզոֆրենիկ այդ առաջիորեն էին։ Հիմա այդ մարդիկ չեն տալի Թուրքիան, դուք ունեք ինչ-որ բացատրություն։ Այո, ունեմ, եւ ոչ միայն ես, մեր իմ գործընկերները եւս բազմիցս սրան անդրադարձել են։ Այնքան ժամանակ, քանի դեռ Պուտինյան ռեժիմը տապալված չի, Էրդողանին հանդեպ վարվելու է զսպման քաղաքականություն, որը ենթադրում է հնարավորինս չեզոքացնել զսպել Թուրքիային, բայց ոչ երբեք իդեմս Թուրքիայի նոր թշնամի ձեռք չբերել։ Այսինքն, պատկերացրեք, եթե հիմա արեմուտքը բռնի ընդգծված հակաթուրքական դիրքորոշում եւ դրանով ավտոմատ կերպով խրախոսի էլ ավելի ռուս-թուրքական սերտացում, հասկանալի է, որ դա արեմուտքի շահերը չի բխում, բայց դրանով հանդերձ ես օրինակ հենց այսօր կարդացի, որ Ֆրանսիայի խորհրդանի 102 պատգամավորներ դատապարտել են Էրդողանին եւ Թուրքիայի դիրքորոշումը կեցվածքը հենց նույն այդ ուկրաինական հարցերում եւ այլն։ Այսինքն այդ քաղաքականությունը շատ նուրբ է արվում, եւ իրանք պարզապես սպասում են, որ պահը հասունանա, որովհետեւ ուկրաինական ճակատին հիմա էլ գումարել, ասենք, թուրք սիրական կամ թուրք իրաքյան կամ թուրք հունական ճակատ արևմուտքին ձեռք չի տալիս, եւ այդ պատճառով է դա արվում։ Հասկանալի է։ Ահա, ես ուկրաինացիները Ուկրաինացիները արդեն գնալով հասկանում են դա, ես հետևում եմ որոշ չափով ուկրաինացի բլոգերների ելույթներին, նրանք արդեն ընդգծում են, որ այո, թեև Թուրքիան վաճառել բայրակտարներ, բայց տեսեք, թուրքերը փորձում են ռուսներին օգնել գործ սխեմաներով սանկցիաները շրջանցել եւ այլ եւ այլ։ Թուրքերը, ուկրաինացիները գնալով դա հասկանում են, պետք է փորձել ուկրաինացիներին եւս հասկանալ պատերազմող երկին, որը Թուրքիայի կողմից ստացել է զգալի չափով օգնություն, նույն բայրակտարները, հա, եւ բնական է, որ ուկրաինացիները սկզբում պիտի իրենց
երախտիկի խոսքեր ասել։ Բայց հիմա գնալով ուկրաինացիները թուրքերի երկերեսանի քաղաքականությունը սկսում են հասկանալ։ Որը ես ուզում եմ մի քիչ չհամաձայնվել այդտեղ, որտեղ դեռ 2-3 ամիս առաջ է, որ ադրբեջանցի լրագրողը Զելենսկուն հարց տվեց, ինչպես կգնահատեք Բայրակդարի դերը այս պատերազմի ժամանակ, Զելենսկին դուրս ժպտաց, ասաց, ու անտեղ դեր, ոչ մի էական նշանակություն Բայրակդարի պատերազմի ժամանակ, ոնց որ հերթական մի հատ սնալիակ, մի հատ արկ, Բայրակդարն է, երկրորդն էլ ասեց, այդ Բայրակդարն ինչքան թուրքական, այնքան էլ ուկրաինական, հա, հենց որ ինչ դերի մասին է։ Տեսնեք, դուք Վարդան ջան, դու հաստատում ես իմ ասածը։ Այսինքն ուկրաինացիները պրագմատիկ են, այո, նրանք շնորհակալ են Թուրքիային այդ բայրակդարները մատակարելու, այն էլ ասում եմ, վաճառելու, նվեր չի եղել, վաճառել են, փողը տվել են, արել են։ Բայց նրանք հասկանում են, որ Թուրքիան եթե ասենք ինչ որ չափով օգնել է Ուկրաինային, 10 հետքան օգնում է Ռուսաստանը։ Նրանք դա շատ լավ տեսնում են։ Մասնավորապես իր ակտիվությունը այդ Հայաստանում միջանց բացելու, Ռուսաստանին օգնելու սանկցիաները։ Այո, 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 այո։ Ուկրաինացիները այդ առումով շահեկանորեն տարբերվում են հասարակ հայերից, ովքեր ինչ սև ուզում է ռուսը մեր գլխին բերի, միշտ ասում են «Спасибо, Владимир Владимирович»։ Այսինքն դուք վստահ եք, որ ուկրաինացիները հասկանում են։ Ես այդ կարծիքը չեմ քիսում, ճիշտ ասած։ Ես չեմ տեսնում, չեմ լսում դա։ Ես կարող եմ մի քանի գոնե ուկրաինացի բլոգերների անուններ տալ, ովքեր արդեն դա ասում են եւ դրա մասին խոսում։ Բարի, լավ, հուսանք, որ դա կա եւ դա ավելի կշատանա։ Հիմա մեր թեմայում ենք ուզում ադառնանք, որ ես նախորդին նշեցի, բայց անպայման այս կոնտեքստի մեջ է։ Այս նոր զարգացումները Կոսովո-Սերբիա։ Քերած տեղից, ոչի բան, ասենք նույն Ղարաբաղի հարցն է դրված Եվրոպայի ծրտում, եւ սերբերը որոշեցին, դեռ սերբերը չէ, Ռուսաստանը որոշեց տարակացնել հենց հիմա։ Ինչու՞։ Գիտեք, այստեղ միանշանակ ես օրինակ հիմա չէի գնահատի սա, որ դա արվել է Ռուսաստանի կողմից, տեսեք, ես փորձում եմ օբյեկտիվ նայել, որովհետև խնդիրը առաջացել է Կոսովոյի ալբանացիների կողմից, Կոսովոյում բնակվող սերբերի հանդեպ այդ փաստաթղթերի խստացման պահանջից, այսինքն նրանք փորձել են պահանջներ դնել սերբերի առաջ Կոսովո մտնել դուրս գալու ժամանակ, այսինքն խնդիրը առաջացել է ալբանացիների կողմից։ Այնպես որ ես կարծում եմ, այստեղ այո, կա վարկած, որ սա Ռուսաստանի կողմից է հրահարվում, որ ուրեմն Բալկաններում թեշկետ ստեղծեն եւ ՆԱՏՕ-ի արևմուտքի համար վիճակը բարդացնեն, երկրորդ ճակատ բացեն, ուշադրությունը շեղեն Ուկրաինայից, բայց ես ավելի շատ կարծում եմ, որ սա ալբանացիների նախաձեռնություններ ժամ առաջ լուծել այս միջազգային խառը իրավիճակում լուծել սեփական խնդիրները, ինչևից է ՆԱՏՕ-ի միջամտության շնորհիվ ՆԱՏՕ-ի անդամ երկրները նրանց հաջողվել է համոզել ալբանացիներին այդ փաստաթղթերի խստացման պահանջը մեկ ամսով հետաձգել։ Մեկ ամսով հետաձգել։ Բայց անցնենք մեր գարներին։ Ռեժիմը սկսել է անցանկալի անձանց պրակտիկան եւ աշխենում է մուտքը դրանց, ու չի ուզում տեսնի Հայաստանը։ Հա, ոսկանո տարինակը դրանք դաշնակցականներ են, նույնիսկ երեխաներ։ Հա, Հայդատի գրասենյակի, հա, Նիդերլանդներից։ Ինչի ես դաշնակները նկատմամբ։ Դաշնակները հլու հնազանդ 2 տարի է, սպասարկում են։ Այսինքն ոչ մի առաջացում չկա Նիկոլի կապիտուլացիոն էս ամբողջ ծրագրի նկատմամբ։ Ինչի է սկսես դա։ Որտեղ է հակասությունը։ Գիտեք, ես կարծում եմ, որ այստեղ կարող է մի քանի պատճառ լինել։ Պատճառ համար 1, Նիկոլ Փաշինյանի անձնական վրեժը այն մարդկանց հանդեպ, ովքեր փչացրել են իր տրամադրությունը իր այցերի ժամանակ, նույն պարոն Մուրադ Փափազյանը եւ այդ աղջնակը, որի մուտքը արգելեցին, նրա հայրը խոստովանեց, որ Նիդերլանդերում Նիկոլ Փաշինյանի այցի ժամանակ ինչ որ ակցիա էր կազմակերպել եւ այլն։ Սա պատճառ համար 1։
Երկրորդ պատճառը ես կարծում եմ, որ որքանով էլ որ այո դաշնակցության վերնախավը վերահսկվում է Քոչարյանի եւ իդեմս Քոչարյանի ռուսական հատուկ ծառայությունների կողմից, այնուամենայնիվ շատ ու շատ ազնիվ շարքային դաշնակցականներ կան, ովքեր որ դեմ են ներկա հայ-թուրքական հարաբերությունների այսպես զիջողական կարգավորումից եւ նրանց ներկայությունը Հայաստանում կարող է խնդիրների առաջ կանգնեցնել Փաշինյանի ռեժիմը։ Մյուս պատճառը, որ դաշնակցականների ակտիվությունը, իդեպ այդ արգելեցին նաև Ռաֆի Հովանեսյանի այցը Արցախ, որը գնում էր Թորնիկի կնունքին մասնակցելու, կարծեմ, եթե չեմ սխալվում։ Այսինքն սա քաղաքականություն է, Մոսկվայի կողմից վարվող քաղաքականություն է, պետք է Արցախը օտարել Հայաստանից, որպիսի հայ-ադրբեջանական կարգավորման վրա Արցախի ազդեցությունը չլինի, եւ մեր աղքը Արմեն Գրիգորյանը արդեն ասեց, որ Հայաստան-Ադրբեջան հարցի կարգավորումը պիտի անջատվի Արցախից, եւ որպիսի հայ-թուրքական հարցի կարգավորումը տեղի ունենա, պետք է Հայաստանը օտարել Սփյուռքից, Սփյուռքի ազդեցությունից։ Հիշում եք, չէ՞, բազմիցս թուրքերը ասել են, որ հենց Սփյուռքը հանգարող է, հանգարող է Սփյուռքնա, Սփյուռքնա Հայաստանի վրա ճնշում գործադրում եւ այլն։ Եվ որքան էլ որ եվրոպական իրենց անվանող եվրոպական գործիչները եւ տարբեր ազգային հակառուսական ելույթներ ունեցող սոցիոլոգները կամ իրենց ազգային անվանող գործիչները փորձեն հիմա ներկայացնել, որ դա արվում է պետության շահերից ելնելով, դա ամենևին այդպես չի։ Փաշինյանը պարզապես հլու հնազանդ ենթարկվում է Կրեմլի հրահանգներին, եւ կամաց կամաց ինքը կամա թե ակամա, հասկանալով թե չհասկանալով, Փաշինյանական ռեժիմը վերածվում է բռնապետական ավտորիտար ռեժիմի, երկաթե վարակույր է իջեցվում Հայաստանի արչև, եւ սա հարկավոր է ռուսներին եւ թուրքերին, առաջի հերթին ռուսներին, որովհետեւ որքան էլ որ դա կարող է պարադոքսալ հնչել, բայց Զանգեզուրի միջանցքը հիմա ամենից շատ հարկավոր է հենց ռուսներին, որպես հիշում եք երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ կար այդ Լադրսկի, այդ Լչի Լենինգրադու Լենինգրադում, այո, դարոգը ժիզնի, ոնց որ ռուսներն են ասում, երբ որ իրենք այդ Լենինգրադի շրջափակումը հաղթարարում էին այդ ճանապարհի, միակ ճանապարհի, հիմա այդ ճանապարհի դերը խաղալու է Զանգեզուրի միջանցքը, իր ցամաքային կապը Թուրքիայի հետ, որով պիտի լինի հիմնական այդ ապրանքաշրջանառությունը, թուրքական բիզնեսը արդեն ակտիվ մտնում է Ռուսաստան, զբաղեցնում արևմտյան ֆիրմաների, բրենդների հերացած, Ռուսաստանից հերացած բրենդների տեղը, նիշան, այնպես որ Զանգեզուրի միջանցքը ռուսներին պետք է որպիսի շրջանցեն գորշ սխեմաների, թուրքերի հետ գորշ սխեմաների շնորհիվ շրջանցեն սանկցիաները։ Ես կարծում եմ, որ ԱՄՆ կենտրոնական հետախուզական վարչության տնօրենի այցի դրդապատճառներից, նպատակներից, եթե ոչ գլխավորը, ապա նպատակներից մեկը նաև սա է, որպեսզի Փաշինյանին զգուշացնեն, որ դա չանի, որովհետև դա արդեն կլինի այն կարմիր գիծը, որը հատելով Փաշինյանը իր ուղիղ հակադրության մեջ կհայտնվի քաղաքակիրթ աշխարհի հետ։ Էլի եթե նորմալ է, բա մենք ինչի ավանենք հանդիպել։ Տեսեք, այդ պսևդո վերլուծական դաշտը մի շատ հետաքրքիր տակտիկա է ընտրել, ուրեմն ականջա հաճո հայտարարություններ անում, որ ռուսը լավը չի, ռուս առաջի թշնամին է եւ այլն եւ այլն, ցերքի հետ հիմնավորում է այս ամեն ինչը, այս հայտարարակես հանձնման process-ները դե նոեմբերի 9-ի պայմանագրով այնց է նախատեսված եղել։ Նիկոլը ի՞նչ անի, Նիկոլը ոչինչ որ նոեմբերին պայմանագիրը ստորագրել է, հիմա էլ ստիպած իրականացնում են ինչ-որ ստորագրել է։ Պատկերացնում եք, այսինքն որ միջանցքը հոնոր բան չի, բերձոր հանձնել հոնոր բան չի, այդի արդեն նոեմբերի 9-ի
ասենք լեգիտիմացեցինք, սիրուն փաթեթավորել դրել ենք այնտեղ, հիմա էլ խեղճ Նիկոլը ինչ անի, դա պետք է իրականացնի, պայմանագիր կա, բան կա, լուրջ դեմքով էս ամեն ինչ, էլ ինչ ասենք սրանց, արդեն իմ համբերությունը հատելա, թե համբերությունը հատել պետք չի, պետք է ժպիտ երեսի, շատ հանգիստ այդ մարդկանց դնել տեղ։ Թե ինչ ասել օրինակ, լսի տղա ջան, նոյեմբերի 9-ը պայմանագիրն էր, քո նման անօրինականը, քո նման պատահական իքը։ Նոյեմբերի 9-ին պայմանագիր չի կնքվել, եկեք իրերը կոչենք։ Դա ընդամենը հայտարարություն է, հայտարարություն, դա միջպետական պայմանագիր չի, չի նույնիսկ։ Դա ընդամենը երեք երկրների պայմանը հայտարարությունը, որը որ ստորագրվել է Ռուսաստանի, որը հեղինակվել է Պուտինի կողմից եւ ստորագրվել է Ռուսաստանի ուղակի պարտադրմամբ, ուժի կիրառմամբ, դավադիր պատերազմի միջոցով Հայաստանին դեպի կապիտուլացիա տանելու միջոցով եւ առանց Մինսկի խմբի մասնակցության, առանց Մինսկի խմբի, առանց ՄԱԿ-ի մանդատի, առանց խորհրդարաններում վավերացնելու եւ այլն եւ այլն եւ այլն։ Եվ բիրտուժով սկսվել է այդ պայմանագ այդ էլի եմ ասում հայտարարության իրականացում հայտարարության կետերի կյանքի կոչում։ Հիմա Իշխան Սաղաթելյանները կամ սոցիոլոգները, որոնք ասում են, որ որևէ կապիտուլացիա տեղի չի ունեցել, ես այդ սոցիոլոգի անունն այսօր շատ եմ տալիս, որովհետև այդ սոցիոլոգը հիմա շատ է փորձում ջուրը պխտորի, ազգային նիշան գրավի եւ մարդկանց ազգային մտածող մարդկանց փորձի շեղել իրական ազգային ուժից եւ հետաքրքիր է, որ Ազատություն ռադիոկայանը ազգային ժողովրդավարական Բևերին եթեր չի տալի, բայց արիումի տես այդ սոցիոլոգը արդեն հարցազրույց է տալիս Ազատություն ռադիոկայանի, սա եւս մտածելու տեղիք է տալիս, որովհետեւ Ազատություն ռադիոկայանում պատահական մարդիկ չեն հայտնվում, հայտնվում են այն մարդիկ, ում հարցազրույցին դեմ չի Փաշինյանը։ Սիրելի ժողովուրդ, սկսեք այս պարզ բաները արդեն հասկանալ։ Ինչևիցե, Իշխան Սաղաթելյանների նման տգետներին ուզում եմ ասեմ հետեւյալը։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունը, այո, ցավոք սրտի կյանքի կոչվել է, որ շատ ու շատ կետ էր, բացի գերիների վերադարձի, բայց Մոլոտով-Ռիբենտրոպ պայմանագիրը եւս կյանքի կոչվեց։ Կոչվեց։ Բայց հետևանքները։ Մոսկովյան պայմանագիրը եւս կյանքի կոչվեց։ Եվ ի՞նչ։ Մոլոտով-Ռիբենտրոպ պայմանագիրը գործում էր 50 տարի շարունակ, բայց քաղաքակիրթ աշխարհը, արևմուտքը եւ հենց իրենք մերձ բալթյան երկրները երբևիցե չճանաչեցին այդ պայմանագիրը եւ այդ պայմանագրի հետեւանքով առաջացած ստատուս քվոն եւ արդյունքում 50 տարի հետո Մոլոտով-Ռիբենտրոպի հետևանքները վերացվեցին եւ մեծբալթյան երկրները ապագաութացան։ Նույնը սպասվում է եւ Մոսկովյան պայմանագրին, նույնը սպասվում է նոյեմբերի 9-ի այդ կապիտուլացիոն հայտարարությանը, որքան էլ որ այդ տխրահրճակ սոցիոլոգը ասում է, որ որևէ կապիտուլացիա չի եղել։ Երևի պարոն սոցիոլոգի համար կապիտուլացիան նշանակում է թուրքական բանակի առկայությունը Երևանի փողոցներում, մնացած ամեն ինչը, ասենք Շուշիի մանը, իր համար կապիտուլացիա չի։ Ինչևիցե, Պուտինյան ռեժիմի տապալելուց հետո, Հայաստանի ապագաղութանալուց հետո, Հայաստանի ազգային կառավարությունը Իլուր աշխարհի, Իլուր քաղաքակիրթ աշխարհի ձայն է բարձրացնելու ասելով, որ 44-օրյա պատերազմը եղել է չհայտարարված դավադիր պատերազմ ռազմական հանցագործություններով հանդերձ եւ որ Պուտինյան ռեժիմը, Ալիևյան ռեժիմը, Էրդողանի ռեժիմը կրում են իրենց պատասխանատվությունը ոչ միայն այդ պատերազմի եւ դրա ժամանակ կատարված ռազմական հանցագործությունները, այդ պատերազմի այլև պատերազմի հետևանքով առաջացած նոր ստատուս քվոյի եւ տխրահարճակ նոյեմբերի 9-ի հայտարարության համար։ Եվ այդ հայտարարությունը առ ոչինչ է արվելու Հայաստանի ժողովրդի կողմից նշանակված ազգային կառավարության եւ վարչապետի կողմից։ Միջելոս դիշեցնե, որ Մոլոտով Ռիբենտրոպ պակտի հեղինակ Ռիբենտրոպը գնդակահարվեց դրա համար, բայց քանի որ Մոլոտը կախեցին, այն շուտ է, բայց քանի որ Մոլոտովը հաղթող կողմ էր, Մոլոտովին միայն դրա համար չկախեցին,
բայց ընդքս քե չէ պայմանագրի ստորագրողի մի կողմին կախում եմ, մի կողմին չեմ կախում պայմանագրի համար։ Ես ուղղակի ուզում եմ այդ հաղթող կողմը 50 տարի հետո փլուզվեց որպես պետություն։ Դե պատման հաղթողներն են գրում պատմությունը, չէ՞։ Ես ուզում եմ ուղղակի հիշացնեմ, որ մեր այդ իմ այդ հարցազրույցների ժամանակ սոցիոլոգը Կալենը ինքը պարզ ասեց, որ ինձ մոտ առնվազն, որ այդ պայման այդ հայտարարությունը որը զուտ Կրեմլի նախաձեռնությունն է, որը արվել է առանց Միսկի խմբի համանախագահների համաձայնության եւ իրենց այդ համաձայնեցնելով, ինքը անօրինական բան է։ Ես զարմանում եմ ուղղակի այս հակատարությունը երբանից հասկսել ու ինչի համար հասկսել։ Ցանով ավարտենք։ Չէ, ես ասեմ, հարթակ այդ ձևաչափում իր տված հարցազրույցում լրագրողի հարցին կապիտուլյացիոն փաստաթուղթ երբ որ ասեց, պարոն Կարեն Սարգսյան անունով այդ սոցիոլոգը վրդովվեց ես եւ ասեց, որ որևէ կապիտուլյացիա տեղի չի ունեցել։ Այսինքն Հայաստանին կապիտուլյացիա չի պարտադրվել, երևի ըստ պարոն սոցիոլոգի 44-օրյա պատերազմը ավարտվել է Հայաստանի հաղթանակով։ Չէ, եթե չի պարտադրվել, նշանակում է ուրեմն Հայաստանը ագրեսոր է եւ 44-օրյա պատերազմի արդյունքում կորցրած հողերը դրանք ադրբեջանականներին։ Եվ առասոր ինչ ուրադում է օրինական։ Գիտեք, այստեղ բառախաղ է, որովհետեւ այդ նույն սոցիոլոգի ընկեր PR մասնագետ կարծեմ Մարատ Հակոբյանը, որը մնակվում է Կիևում, երբ որ ես նրա հետ խոսում էի հեռախոսով, ինքը ինձ ասեց, որ այդ կապիտուլյացիա բառը, երբ որ դուք ասում եք, դուք նմանվում եք Քոչարյանին, որտեղ կապիտուլյացիա, կապիտուլյանտ բառը դա Քոչարյանի բառապաշարից է։ Իմ համար նոյեմբերի 9-ի հայտարարությունը դա կապիտուլյացիայի հայտարարություն էր, որը գրվել էր, հիմա այդ բառը Քոչարյանն է օգտագործում, Ադոլֆ Հիտլերն է օգտագործում, թեև ինձ չի հետաքրում։ Դա ոչինչ չի նշանակում։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունը կազմվել էր Վլադիմիր Պուտինի կողմից Հայաստանին կապիտուլյացիա պարտադրելու նպատակով եւ Շուշին հանձնելը, Հադրութը դավադրաբար հանձնելը եւ ներկա հետխորթային հայ-ադրբեջանական սահմանը ճանաչելը, դրանով իսկ ճանաչելը մոսկովյան պայմանագրի ստատուս քվոն, իմ համար Հայաստանի կապիտուլյացիա է նշանակում։ Միգուցե որոշ գործիչների համար դա կապիտուլյացիա չի, կապիտուլյացիան նրանք կհամարեն, երբ որ ադրբեջանական բանակը լինի օպերայի հրապարակում, բայց ինձ համար դա կապիտուլյացիա է, որովհետև այդ փաստաթղթի հետևանքով կնքված, այսպես կոչված խաղաղության պայմանագրի տակ, երբ որ հայտնվի Հայաստանի իշխանությունների ստորագրությունը, դա նշանակում է վերջ, թաղել Արցախի հարցը, ճանաչել ներկա սահմանները, իսկ դա իհարկե կապիտուլյացիա։ Կներեք, ես համաձայն չեմ, պարոն Գասպարյան, պարտադիր չի հայտնվել օպերայի հրապարակում, ադրբեջանական եւ նույնիսկ թուրքական զորք այսօր աղդամում են ստացած։ Սա արդեն կապիտուլյացիա է։ Հաձուտում ովքեր են։ Իրանց համար կապիտուլյացիա չի, որովհետեւ ու եթե կապիտուլյացիա չի, չի, դա ուրիշ խնդիր է։ Հաձուտում ովքեր են նստած։ Թուրքերը։ Թուրքերը։ Ադրբեջանցիներ նստած։ Հա, Ադրբեջան։ Հա, բայց Շուշին այդ մարդկանց համար ոնց էր ասում։ Չէ, ուրեմն թող ասեն Հայաստան չի։ Դժգույն, հա, ասում են, Վարդանջան ասում են, այս սահմանից այն կողմ դա Ադրբեջանի տարածք է։ Եվ ասում է վարչապետը եւ իր սպասավորները, նրանց համար Արցախ գոյություն չունի, եւ սոցիոլոգի համար, եւ Տիգրան Խզմալյանների համար, բոլորի համար գոյություն ունի, մենակ Ստալինի չարաբաստիկ մատիտով գծված հողակտոր լղի մանունով, որը իբր պետք է ինքնորոշվի ու իբր պիտի ինչ որ անկախ երկիր ստեղծի։ 30 տարի շարունակ մենք այդ հեքիաթով, այդ հիմարությամբ մեզ քցել ենք այս փակուղին, եւ հիմա մարդիկ կան, որ շարունակում են այդ ապուշ թեզերը առաջ մղելու։ Նույնիսկ մարդիկ, ովքեր իրենց դիրքավորում են որպես ազգային գործիչներ կամ եվրոպական գործիչներ եւ այլ։ Պարոն Գասպարյան, արեք մեզ լսողներին։ Կներեք, Վարդան ջան, ես մի քիչ ժղայնացա, բայց եկել է ժամանակը անունները տալու, իրերը իրենց անուններով կոչելու։ Որևէ մարդ, ով հիմա սատարում է Նիկոլ Փաշինյանին, նրա վարած քաղաքականությունը, Արցախի հարցը ներկայացնում է որպես ինքնորոշման հարց, հայ ժողովրդի հանդեպ կատարում է Փաշինյանի չափ ծանրությամբ համարժեք հանցագործություն եւ իր պատասխանը տալու է հայ ժողովրդի արչեվ,
Անխուսափելիորեն, ուզում է անունը լինի սոցիոլոգ, ուզում է անունը լինի եվրոպական գործիչ, ուզում է ազգանունը լինի Սարգսյան, Խզմալյան թե Գասպարյան, անկախ ամեն ինչից, ճշմարտությունը մեկն է, կա Արցախ եւ Արցախը Հայաստան է եւ վերջ, եւ դա ասում է ոչ միայն Լեոնիդ Ազգալդյանն ու հայ ժողովուրդը, այլ դա ասել է ազգերի լիգան 100 տարի առաջ իր որոշմամբ, երբ որ ճանաչել է Արցախը որպես Հայաստանի անկախտելի մարզ։ Վերջ, բոլոր մնացած խոսակցությունները դավաճանություն են, եւ ինչ խելոք դեմքի արտահայտությամբ ոնց ուզում են թող փորձեն արդարացնեն, հիմնավորումներ գտնեն այդ ապուշություններին, դա արհեստական կեղծ թեզեր են, որոնք 30 տարի շարունակ Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած Կրեմլի պարտադրանքով մեր վզին փաթաթվելա, ու հիմա այդ մարդիկ Նիկոլ Փաշինյանի ձեռքը սեղմելու դիմաց, ինչ որ քաղաքական ֆինանսական պրեֆերենցիաներ ստանալու դիմաց, փորձում են ժողովրդին շեղել, ապա կողմնորոշել։ Չի ներվելու, չի ներվելու հենց արցախցիների կողմից եւ հայ ժողովրդի կողմից։ Սա է, մեկ ընդմիշտ, հերիք եղավ, բոլ եղավ։ Okay, պարոն Գասպարյան, ես ինքս էի ուզում ամփոփեի, մեզ լսողներին բանաձև տա, որ մարդիկ ի վերջո կարողանան հասկանան ոնց կողնորոշվեն։ Ուրեմն, սահմանենք սենց, Հայաստանի սահմանները, իրական սահմանները, սահմանվելա Սևրի պայմանագրով, ազգերի լիգայի որոշումով եւ Վուդրովի իրավարար վճիրով։ Սա մեր սահմաններն են այս երեքը։ Ով սանից են կողմ Հայաստանի մասին է խոսում։ Այսինքն խոսում է Ստալինյան Հայաստանի մասին։ Խոսում է նոյեմբերի 9-ի Հայաստանի մասին, նոյեմբերի 9-յան հայտարարության Հայաստանի մասին։ Պարզ բանաձևը տանք։ Սրանք Լենին Աթաթուրք սպակտի գործակալներ են։ Այո։ Բոլորը անխտիր։ Կա երկու փաստ։ Երկու մաս։ Երկու Հայաստան, երկու Հայաստան, հա, ճակերտավոր։ Մեկը Սևրի պայմանագրով ձևավորված, ազգերի լիգայի որոշումով սահմանազատված, Վիդրո Վիլսինյան իրավարար վճիրով հաստատած։ Դրանից հետո գալիս է բոլշևիկյան կազմի բանակի կողմից գրաված Լենին Աթաթուրք պայմանագրով եւ անեքսիայի ենթարկված, այո, Մոսկվայի եւ Կարսի պայմանագրերով օտարած, Լենին Աթաթուրք պայմանագրով այս ամեն ինչը երկու հանցագործ պետությունների կողմից վավերացված, դա շարունակությունը նոյեմբերի 9-ի պայմանագրով շարունակումով այսօր իրականացող Հայաստան։ Այս երկու բանը մեջ է, բևեռների մեջ է Հայաստանը, հա։ Ուրեմն ով ուզում է հասկանա դիմացին ով է, թող ինքը հասնի քո Հայաստանը, քո պատկերացած Հայաստանը, ո՞րն է առաջինը, թե Լենին Քեմալյան Հայաստանը։ Այստեղ ամեն ինչ այս բանաձևով շատ բարձ կարելի ամեն ինչ դնել իր դարակներում եւ մարդկանց ուղղակի դնել էլ իրանց դարակներում, առանց ներվայնանալու, առանց ավելորդ էմոցիաների։ Ես կարելի անցնեմ, եթե համաձայնեք, անցնեմ հաջորդ հարցին։ Իհարկե, խնդրեմ։ Ահա, շնորհակալություն։ Ես կարծում եմ բարձ բանաձևը տվեցի։ Թող ամեն մարդ, ամեն գործիք կներ գործիչ իր համար որոշի ինքը որ դարակումը լինելու։ Այդ իմիջալոց է, այդ լեզվի սայթակում չէր, որտեվ այդ գործիչները իրականում գործիքներ են։ Խնդրեմ, հաջորդ հարց։ Ահա, մենք էլ հետագայում, հա, հայկական Նյուրնբերգում կտեսնենք ով ոնց է իրան դիրքավորը, Լենին Աթաթուրք պայմանագրի սպասարկող, թե հայկական ինքնիշխանության դիջատագող։ Շատ բարձ է, հա, վառս նեղանալու առանց ավելորդ էմոցիաների։ Հիմա ես ուզում եմ հաջորդ հարցի մասին մենք խոսենք։ Մեկ շաբաթ է, երկու շաբաթ առաջ, երկու շաբաթ անցավ կարծեմ արդեն, թելեթոնի, որ կազմակերպվեց Լոս Անջելեսում։ Հա։ Ինձ զանգում էին, շնորհավորում էին, ես զանգում էի, շնորհավորում էին, հետաքրքիր բաներ։ Ես ուզում եմ, որ սա դուք սրա ոչ թե ֆինանսական, այլ քաղաքական գնահատականը տակ եւ թվեր ասեք մասնակցության առումով, աճի առումով, եթե դա ինչ որ մի բան տիրապետում եք, որտեղ ճիշտ ասած մասնակցության թիվը եւ պրոգրեսան ինձ ավելի հետ ակնկալում, քան զուտ ֆինանսական մասը։ Զուտ ֆինանսական մասը ես հասկանում եմ $1000 է, ճիշտ փողջի, բայց $1000 մի կլիկով հավաքում փողա, եթե դա ասենք դա միանում է մի կարողunak մարդ, այսինքն իմ նման մեկը մյուս տարի առանց թելեթոնի,
Հա, ես ուզում եմ, ես ուզում եմ մենք դինամիկայից խոսանք, դինամիկան խոստումնալից է, որովհետև պատկերացնում եք, չէ, որ ընդամենը 6 ժամվա ընթացքում այն էլ ոչ թե հանրային հեռուստատեսությամ կամ պետական որևէ հեռուստաալիքով, այլ ընդամենը Facebook-յան, YouTube-յան ալիքով կատարվող տելետոնի արդյունքում 6 ժամվա ընթացքում հավաքվում է $100,000 ավել գումար։ Սա ֆանտաստիկ արդյունք է, եւ սա խոսում է նրա մասին, որ Բևերը, որը գտնվում է տեղեկատվական բլոկադայի պաշարման մեջ, այնուամենայնիվ կարողանում է այնքան արդեն լսենի տեսանելի դառնալ Հայաստանի ժողովրդի համար, Սփյուռքի համար, կարողանում է այնքան աճ գրանցել, որ հավաքվում է նման գումար։ Այս գումարը իմ համար շատ ավելի թանկ արժի, քան այն միլիոնավոր դոլարները, որոնք այսպես կոչված նվիրատվության տեսքով տալիս էին օլիգարխները Սերժիկների, Քոչարյանների պարտադրման որպես պատվեր, եւ այն էլ տալիս էին ոչ թե երկիրը շենացնելու, այլ երկիրը ում էին տալիս։ Տալիս էին Հայաստանի իշխանություններին, մի մասը այդ գումարների գնում էր, այո, ինչ որ ճանապարհների կառուցմանը կամ դպրոցների եւ այլն եւ այլ ջրատարների եւ այլն, բայց մեծ մասը մսխվում էր, մնում էր նրանց գրպաններում, թալանվում էր եւ արդյունքում պետականաշինություն տեղի չեր ունենում։ Մենք կառուցում էինք դպրոցներ, ճանապարհներ, ջրատարներ Շուշիում եւ Արցախում, որ հետո այդ Շուշի այդ դպրոցներով, ճանապարհներով հանդեր Շուշին հանձնենք թուրքերին, որովհետեւ չունեինք ինքնիշխան պետություն։ Եվ սա է, որ մենք ասացինք մեր ժողովրդին, որ սա պատմական երևույթ է, թելետոնը, որովհետեւ 30 տարիների ընթացքում առաջին անգամ այս գումարը ուղղվելու է պետականաշինության գործին, այսինքն երկրում ինքնիշխան պետություն, ինքնիշխան ինստիտուտներ, ինքնիշխան կառույցներ ձևավորելու գործին, որից հետո արդեն միլիոնավոր դոլարները, նվիրատվությունները նախ կհասնեն իրենց հասցեատիրոջը, եւ երկրորդը հետո չեն հանձնվի Թուրքին, որովհետև կունենանք երկիր, որը տեր կկանգնի այդ բոլոր տարածքներին եւ ձեռբերումներին, շենացրած քաղաքներին եւ գյուղերին։ Եվ սա է, որ կամաց կամաց մեր ժողովուրդը սկսում է հասկանալ, ես տելետոնը գնահատում եմ պատմական իրադարձություն, որը թերևս ամիսներ, տարիներ հետո մենք հավուր պատշաճի կհասկանանք, թե ինչ տեղի ունեցա։ Ես համատուսյան համար ուզում եմ հիշեմ 2019-ի դրամահավաքը, երբ որ սասնացրած կուսակցությունը կազմվեց, դա անմիջապես, հա, բանից հետո է 18 թվի դեկտեմբերին էր, կարծեմ 18-ի, այո, հա, ներողություն, 18 թվի, հա, անմիջապես էս տեղափոխությունից հետո է, երբ որ արագ կազմակերպվեց սասնացրած կուսակցությունը, գրանցվեց որ մասնակցի ընդունեի, հա, 18-ի սեպտեմբերի 29-ին, այո, հա, բայց դրամահավաքը կարծեմ դեկտեմբերին էր, թե առաջ էր այդ ընտրություններից առաջ, հա, նոյեմբերին, ընտրություններից առաջ, հա, ինչ եմ ուզում ասեմ, համատուսյան համար ծառերը դեռ չէին հասցրել սևացվել, հա, այս չէր հասել ռեժիմը սևացնել, ինչ որ ինչ արած 19-20 թվականներին այդ ահավորաշրջը, հա, իրանք ավելի բան էին լոյալ էին ընդվում ժողովրդի մոտ, վաղ չկար ծառերի նկատմամբ, դուք հիշում եք այն ժամանակվա մասնակցությունը դրա համապակը ինչքան էր, եւ ուզում եմ հասկանամ այս ամբողջ պրեսինգից հետո ինչ դինամիկա ենք ունեցել։ Թվերով հիմա ստույգ թվեր չեմ հիշի, սուտ կլինի որ ինչ որ թիվ հիշեմ, բայց անգամներ քիչ էր, այո, անգամներ քիչ էր, եւ դա անգամներ, որովհետեւ բնական է, որովհետեւ դեռ ժողովրդը չէր ճանաչում, ծռերին ճանաչում էին, բայց սասնածրեր կուսակցությունը, Բևերը ընդհանրապես այն ժամանակ չկար, և տեղեկատվական պաշարումը եւս կար այն ժամանակ, այնպես որ գիտեք, այս 1.5 տարվա, եթե անցած տարվա մարտից, փետրվար մարտից հաշվենք, հա, 1.5 տարի է ընդամենը, որ Բևերը ակտիվ հրապարակային պայքար է մղում, Մատենադարանի հանրահավաքներից սկսեց, հետո անցանք ազատության հրապարակ, հսկայական աշխատանք տարվեց, հսկայական, եւ հիմա Բևերը ոչ միայն
ճանաչում են, այլև բևեռը օրակարգ թելադրող քաղաքական ուժ է։ Այն կետերը, որի մասին բևեռը խոսում էր, հիմա այդ կետերի թեզերի ծրագրերի մասին խոսում է ամբողջ ժողովուրդը, եւ ոչ միայն հայ ժողովուրդը, այլև Վիլսոնյան իրավարար վճռի եւ ռուս-թուրքական ագրեսիայի մասին ինֆորմացիան, կետերը, դրույթները զետեղված են ԱՄՆ պետ դեպարտամենտի պաշտոնական կայքեջում, եւ սա առաջին հերթին նաեւ ազգային ժողովրդավարական բևեռի հետեւական պայքարի աշխատանքն ու հետևանքն է։ Էնպես որ ամեն ինչ ընթանում է իր հունով, այո, միգուցե կան բաներ, որ մենք ցանկանայինք, որ ավելի արագ լիներ, ավելի լավ լիներ, բայց պիտի իրատես լինենք։ Ես կարծում եմ, որ այն ամիսները, որ հիմա մեզ սպասում են, օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսները, կրկնապատիկ, եռապատիկ, քառապատիկ անգամ ավելի էֆեկտիվ կլինեն, զարգացումները ավելի արագ կլինեն, առաջի հերթին Պուտինյան ռեժիմի օր-օրի թուլացման եւ ի վերջո թափալման շնորհիվ, որի շնորհիվ հայ ժողովրդի մի ստվար զանգված վարդագույն ակնոցները կհանի դեմքից եւ աչքերը կբացվի, կսկսեն ստապ գնահատել իրավիճակը, եւ մի ստվար զանգված, որը որ կամ չի հավատում Պուտինյան, գիտակցելով Պուտինյան ռեժիմի հանցավոր լինելը, չի հավատում նրա տապալմանը, կամ հավատում է, բայց վախի զգացում կա մեջները, որովհետև գիտեն, թե ում հետ գործ ունեն, իդեմս Պուտինի եւ նրա ռեժիմի, որովհետեւ տեսել ենք մարտի 1, Սարի թաղ, Պերմյակով եւ այլն, այդ զանգվածը եւս վախից կձերբազատվի, եւ այն պահը, երբ որ հայ ժողովրդը պիտի իր խոսքը ասի, դա կլինի մի նոր զարթոնք, մի նոր ցասում, ես այն հաճախ անվանում եմ հայկական ցունամիի հետ, որը որ կողողի Երևանի հրապարակները, եւ երկիրը կմաքրի, կսրբի, կտանի երկիրը ներքին կեղտից կմաքրի եւ կապագաղութացնի մեր երկիրը։ Այն անհերատես կամ այսպես ինչ ասեմ, բան կարիերիստ մարդիկ իրենց էությամբ, ովքեր որ հիմա իրենց կարճատեսության շահամոլության շնորհիվ Փաշինյանին փորձում են միավորներ տալ եւ փոխարենը ինչ որ դիվիդենդներ շահել, նրանք դրանից հետո գլուխները կախեն քայլելու Երևանի փողոցներով։ Լավ կլինի, որ նրանք մտածեն դրա մասին, թե ինչպես են նայելու սեփական ժողովրդի աչքերին վաղը մյուս օրը, երբ որ չլինի Փաշինյանի ռեժիմը։ Սա իմ կողմից որպես բարի խորհուրդ բոլոր այդ մարդկանց, ովքեր հիմա արդարացնում են Փաշինյանին տարբեր անհեթեթ թեզեր մեջտեղ բերելով. Գեներալները մեղավոր են, Փաշինյանը տեղյակ չէր, Փաշինյանը ինչ կարար աներ, Ստեփանակերտը կկորցներ, Փաշինյանը չէր կարա արևմուտքի օգնությունը ընդուներ, որտեղ Պուտինը իրան կկախեր, կջղայնանար, Եվ այլն, հա, նման անհեթեթ թեզելով, Փաշինյանը փորձում է սահուն կերպով Հայաստանը ապագաղութացնել, եւ այլն, նման անհեթեթ թեզեր, որոնք այդ մարտիկ մեջտեղ են բերելու, իրենց թեզերի համար նրանք վաղը գլուխները կախեն քայլելու Երևանի փողոցներով։ Ես դա իրենց խոստանում եմ։ Մի հատ թեզ ես կարող եմ ավելացնել, չէ՞ որ Փաշինյանը լավն է, ուղղակի իրան հիվանդանոցում փոխել են ծնված ժամանակ։ Հա, փոխել են, մուրուկը պահելա, մուրուկը պահելա։ Էդ ինքը չինքը լավն է, հիվանդանոցում են փոխել ուղղակի իրակի։ Հա, ինքը որ սապրված է, լավ է։ Հա, ես մի հատ ամփոփելու համար ուզում հարցնեմ, դուք մասնակցում եք 3 մեր ամենալյա ամենամյա արշավին դեպի Արագածի գագաթ։ Չէ, ցավոք սրտի ես 3 հյուրեր ունեի եւ չկարողացա մասնակցել։ Իսկ ինչպես է անցել ամեն ինչ։ Շատ հաջող է անցել, ավանդական դարձած արդեն միջոցառումա դա։ Ես հետևում էի եւ հիմա նկարները նայում եմ, տեսանյութը նայում եմ, շատ հաջող է անցել։ Պարոն Գասպարյան, մենք այս փուլը, այս տարուկեսվա դինամիկան, եթե
փորձենք մաթեմատիկական, ես մաթեմատիկ եմ, սիրում եմ էլ ես թվերը, հա, դինամիկան եմ ուզում հասկանամ կանխատեսելու համար, ունենք ինչ-որ պարաբոլա հասկանանք ես ոնց է աճում, ես մեր աջակիցների մարդկանց ընկալման, հա, ես հասկացա, դիտում կարա լինի, հետևել կարողա լինի, դուք ինչ-որ ունեք տենց ստատիստիկա, ինձ շատ է հետաքրքրում դա։ Նայեք, եթե պատկերավոր համեմատություն անենք, ասենք ֆուտբոլային խաղ է, չէ, խաղից առաջ լինում է մարզում, նախապատրաստում, մարզիչը բացատրում է տակտիկան, խաղի ժամանակ ինչպես պիտի, ով ինչպես պիտի ինչ դիրք զբաղեցնի եւ այլն։ Այսինքն կատարվում է նախապատրաստական ռուտին, չերևացող աշխատանք, որ արդյունքները տալիս արդեն խաղի ժամանակ։ Այսինքն մենք այդ ռուտին, ջանջալ, ժորթի լեզվով ասած, նախապատրաստական այդ քրտնաջան աշխատանքը տարանք, որի արդյունքները, որի պատողները մենք ամիջապես չենք տեսնում եւ չենք էլ կարող տեսնել, բայց դրա արդյունքները մենք տեսնելու են գալիք ամիսներին, իսկ առանց այդ նախապատրաստական արդյունքի աշխատանքի վերջնական արդյունքը պարզապես անհնարին կլիներ, որովհետեւ մենք արել ենք հսկայական աշխատանք, մեր ժողովրդին մեր ծրագրերը հասանելի դարձնելու, մեր արևմտյան գործընկերների հետ հսկայական աշխատանք է տարվել, ԱՄՆ-ի, Ֆրանսիայի հանդիպումներ, հարցազրույցներ եւ այլն եւ այլն, եւ բևեռը հիմա ճանաչում են ոչ միայն Հայաստանի ներսում հայ ժողովուրդը, այլև սփյուռքահայությունը եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում պետական պաշտոնյաները եւ այլ եւ այլն։ Եվ միայն այն փաստը, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների պես գերտերությունը իր անկախության տոնին հրավիրում է ազգային ժողովրդավարական բևեռին հունիսի 30-ին, դեսպանատուն է հրավիրում նշելու այդ տոնը, արդեն ինքը խոսուն փաստ է եւ նշանակում է, որ բևեռը արդեն արևմտյան երկրների համար ընդունելի, ընկալելի քաղաքական ուժ է։ Ավելին ասեմ, այն ֆորս մաժորային զարգացումները, որոնք կլինեն Պուտինյան ռեժիմի տապալվելուց հետո, անխուսափելիորեն կհանգեցնեն նրան, որ արևմուտքը ուզի թե չէ կհասկանա, որ միակ ուժը, որը որ այդ փոթորկալից ժամանակներում Հայաստանում գետնի վրա ունի բավականաչափ պոտենցիալ երկիրը այդ փոթորիկից դուրս բերելու եւ զարգացման ճանապարհ ուղղելու, դա ազգային ժողովրդավարական բևեռն է, եւ այդ գիտակցումը կբերի նրան, որ մեր արևմտյան գործընկերները շատ արագ կսկսեն մեր հետ աշխատել։ Ավելի էֆեկտիվ աշխատել, այո։ Խոստանում եմ վերջի հարցի մատամ, երեկ ես Instagram-ով ուղի եթել էի աշխատում, ասացին ձենց վերցում, տեսնի հարց տվեցին, իմ համար շատ անակնկալ, ասացին ինչպես կգնահատեք ազգային ժողովրդական բևեռի նախաձեռնող խմբի աշխատանքը։ Խորհրդի, ես ոչ տալա, ոչ բերեցի, նախ գիտեն ես էլ եմ խորհրդի անդամ, ես ասեցի չէ, ես խորհրդի անդամ չեմ, ես ոչ տալա, ոչ բերեցի, ասեցի գետազանց, որովհետև այն ռեսուրսներն ու, հա, ամինչ կայցա ռեսուրսներից, այն ռեսուրսները, որ իրանք են տիրապետում ու այն աշխատանքը, որ դիմացը կատարվում է, ես համարում եմ վիրտուոզ եւ համարում եմ անհնարին գետազանց, կիսում եք իմ կարծիք, թե չէ։ Շնորհակալություն ջերմ խոսքերի համար եւ մեր աշխատանքի գնահատականի համար։ Դա դարը ճշմարտությունն է, պարոն Գասպարյան, այս ջերմ խոսքեր չկա։ Ես ուղղակի ձեր խոսքերին ավելացնեմ, որ առանց ավելորդ համեստության, այո, ես համաձայն եմ հսկայական աշխատանքա տարվել եւ խորհրդի կողմից, եւ բոլոր համակիրների, ազգային ժողովրդավարական բևեռի համակիրների, մեր հայրենակիցների կողմից, առանց որոնց խորհրդի աշխատանքը անօգուտ կլիներ, եւ ավելացնեմ միայն այն, որ այն աշխատանքը, որը տարվել է, շատ ավելին է, որովհետեւ արվել է նաեւ շատ բաներ, որոնք դուք չեք տեսնում, չեք լսում, եւ մենք առայժմս դրա մասին չենք խոսում։
Ես սիրում եմ սուրպրիզներ, մանավանդ լավ սուրպրիզներ, սպասենք արդյունքներին։ Շնորհակալություն, մեր դիտողներին էլ խնդրում ենք, հա, ինչ-որ եթե ուզում եք տեսնեք այդ Instagram-ում հարցազրույցը, կարող եք մտնել իմ Instagram Edge, պարզում եմ, ես այսպես Edge ունեմ, ես վաղուց չէի օգտագործում, բայց Վարդան Հակոբյան ու Instagram-ում հավաքեք, երևի գտնեք։ Հետաքրքիր է ամեն դեպքում, տարածեք, գրեք ձեր կարծիքները մեր մասին, պարոն Գասպարյանի մասին, տավեկը, իդեյա գեներացրեք մեր համար, գուցե մենք ինչ-որ բան բաց ենք թողում, իսկ մենք բաց ենք ձեզ, ձեր կարծիքների, ձեր դիտողությունների, խորհուրդների համար։ Շնորհակալություն, ես տեսնում, պարոն Գասպարյան։ Շնորհակալություն, շնորհակալություն, հաջողություն։